Ռուսաստանի միանգամից մի շարք քաղաքներում ցույցեր են անցկացվում ակցիաների են դուրս եկել իշխանության թե անդիմադիրները եւ թե կողմնակիցները։ Միայն Մոսկվայի կենտրոնում հավաքվածների թիվը 30,000-ի է հասնում։ Հաղորդվում է, որ հանուն արդար ընտրությունների բողոքի ակցիայի մասնակիցները շարունակում են դեռ հավաքվել։ Լիբերալ-դեմոկրատական կուսակցությունն արդեն ավարտել է իր բողոքի ակցիան, որին մասնակցել է ավելի քան 1000 մարդ։ Մոսկվայից բացի Չելյաբինսկում, Յակուտսկում, Կեմերովոյում հանրահավաքներն անցկացվում հանուն Երինայ Ռոսիա կուսակցության հանուն վարչապետ Վլադիմիր Պուտինի։ Հիշեցնենք, որ ընդդիմությունը բողոքում է երկրում դեկտեմբերի 4-ին անցկացված խորհրդարանական ընտրությունների արդյունքների դեմ, ըստ որոնց զայների մեծամասնությունը հավաքել էր իշխող Եդինայ Ռոսիա կուսակցությունը, իսկ նախագահական ընտրությունները, որոնց որպես թեկնածու մասնակցելու է նաև վարչապետ Վլադիմիր Պուտինը, նշանակված են մարտի 4-ին։